վիճակին խորհրդի Շահումյանի անկման պատճառներ ուսումնասիրող ժամանակավոր հանձնաժողովը շարունակում է իր աշխատանքները։ Հուսով ենք, որ այս հանձնաժողովը տարբեր դեպքերի այսպես կոչված պատահարների սադրանքների քննությամբ զբաղվող հանձնաժողովների ճակատագիրը չի ունենա և գոնե այս անգամ կլսենք հանձնաժողովի հաշվետվությունը։ Հուլիսի 8-ին կայացավ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության Շահումյանի շրջանի ինքնապաշտպանական ջոկատների հրամանատար Շահեն Մեղրյանի մամուլի ասուլիսը։ Եվ այսպես մեր ծրագրի հարցերին պատասխանում է Շահեն Մեղրյանը։ Շահումյանի անկման հիմնական պատճառը ո՞րն եք դուք համարում։ Ես գտնում եմ, որ դա ավելի շուտ ռազմաքաղաքական պարտություն է և ոչ թե Շահումյանցների կամ Ղարաբաղցների, այլ Հայաստանի քաղաքականության ինչ-որ բացթողումների, ինչ-որ սխալների, ինչ-որ հավակուրության արդյունք է քաղաքական, որը և հասցրեց նրան, որ այդպիսի ուժեր, ինչպես ընկերը նշեց, մեկ շաբաթվա ընթացքում փաստորեն ներգրավվեցին խաղի մեջ և այդպիսի դաժան ռազմական պարտության հասցրին Արցախի վիշում։ Շահումյանի պաշտպանության պատասխանատուն։ Այդտեղում ես էի, երևի Հայաստանում պաշտպանության նախարարը, միջալոց անմիջապես ստանալով այդ տեղեկությունը, անմիջապես հերագրել ենք պաշտպանության նախարարին, հետո երկու անգամ ունեցել ենք ռադիոկապ իր հետ, ասվել է իրավիճակի մասին, ասվել է, որ դա սովորական հարձակում չէ, ինքը գիտի է, որ մեզ համար, Շահումյանի համար 10-15 տանկով թուրքերի հարձակվելը դա սովորական երևույթ է, որ մենք այդպիսի հարձակումները հանգիստ հետ էինք մղում, որ նույնիսկ ինչ մտադրություններ ունենք, և ինձ բավականին վստահություն ունեմ, որ ինքը պատկերացրեց ինչ է կատարվում մեր մոտ, քանի որ ինձ ինձ համիզապես հետո իր հետ խոսեց նաև այդ գնդի հրամանատար Կարապետյանը, որը նշեց, որ առկա է երկու տանկային գնդի ներկայություն ճակատում մեզ, և որ հարկավոր է ուժեղ զրահատանկային միջամտություն, որպեսզի կարողանանք կանգնեցնել այդպիսի բան։ Հասկանալի է, որ Հայաստանի պաշտպանության նախարարը պետք է ենթարկվի պատասխանատվության, իսկ ինչ չափով եք այդ պատասխանատվության, ինչ չափով դուք պետք է պատասխանտաք նաեւս, ինչ չափով։ Կարող եք ասել, եթե կա պատասխանատվության չափանիշ այն հարցով, որ թույլ ենք եղել և պարտվել ենք, պատրաստ եմ յուրաքանչյուր պատասխանատվություն կրելու։